Բարի երեկո սիրելի հայրենագիտներ, անգամ եւս կմիանանք ցեզի վերադարձ այս հայդակրով, որոնց նպատակն է օգտակար լալ Հայաստանի եւ մաս կազմել Հայաստանի ցանկին, ընկերային, մշակութային, քաղաքական, լանիգա երկու շաբաթ ուրեմն բդույդովը, ուր գծանոթանանք նախնական առաջին քայլը կկատարվի երդասարտներ, որոնք չեն եղած Հայաստան կամ դարբեր մասնակիցներ քաչայերեն գադոնց, որ առաջին քայլը առնեն եւ ապա գաբեր հաստատեն եւ ապա մտածեն թե անոնք կգնան վերջնականապես մնալ Հայաստան կամ չմնալ, բայց կարևոր է որ Հայաստանի շուրջը համախմբվենք եւ մանավանդ ժողովրդին օգտակար լանք, որովհետեւ եթե այսպես շարունակվի արտագաղթը, ես կգասկածեմ, որ Հայաստանը կգնա երկար գոյատևել, նկատի ունենալով իր մեր թրացի երկու արյունարփու թշնամիները, ոչ թե բարձ թշնամիներ չեն ասում, արյունարփու թշնամիները, որոնք ամեն օր ավելի կզինվին եւ իրենց բնակչությունը միասնաբար կհասնի արդեն 100 միլիոնի եւ հետեւաբար փոքրիկ Հայաստանը իր խեղճուկ իրավիճակով չի գնար երկար դիմանալ եւ ինչպես մենք ցույց տվի անցյալներուն Սուրիահայերը, որ այսօր դեղափոխված են Հայաստան եւ նյութապես շատ դժվար վիճակով բազմաթիվ դժվարություններով կհանդիպին կորց գտնալու տեսակետով ցանկերնին ապահովելու տեսակետով ամբես որ եւ արիտներ չունենալու բաժարով ուր անպայման գուզվի օրինակ ռուսերեն գիտնալը կամ հայերեն դարբեր լեզվով գխոսվի ասելով կամ երդասարդ չես ասելով ուրեմն կորզի առնելու այդ խնդրը կա եւ հետեւաբար մոտ 6000 եթե Սուրիահայ որուն ասենք 1000 կամ 1500 կորձ կփնդրեն եւ չեն կարող այդ կորձը 1500-ի կորձը դրամատրել, adică ցույց կտա թե ինչ իրավիճակի մեջ է այսօր Հայաստանը եւ Հայաստանի իշխանություններու այդ կովասանքները խոսքով փիլավիեպելները որևէ բան չի փոխել իրականութենեն, պետք է աշխատին որ բարեփոխումներ լա եւ սպիրկը ավելի ակտիվ պետք է լա եւ այս երկուքի միջև իմ ծրագիրս մնացած է որ անեմ այնինչ որ այստեղի գուսակցությունները պետք է անեն, կանեմ այնինչ որ Հայաստանի իշխանությունները գնեն, որ քաչայերեն որ մեր գարող մարդիկ թե նյութապես թե միտքի տեսակետով, թե ժամանակի տեսակետով իրենց մասնակցությունը բերեն իրենց կարելիության սահմաններու մեջ ամեն մեկ անց դարբեր ժամանակ կրնատրել, դարբեր տրամ կրնատրել եւ դարբեր ուրեմն պլան կրնա ունենալ իր կյանքին օրինակ համար եթե մեր երդասարտությունը այսօր հոստեղ չի պատրաստենք հայության զգացումներով, ազգային գիտակցությամբ եւ նույն ծավը Հայաստանի մեջ մենք չենք կնար թիմակրավել դուրսի ուժերու ասացությունները ամեն դունի մեջ պետք է որ թերթլա որովհետեւ մենք դերականանք ինչ նորություններ կան տելևիզիոնով դժբախտաբար շատ անգամ սերիալներով կդարվինք բայց թերթերը շատ կարեւոր են որ գիտնանք թե քաոտի մեջ ինչ կկատարվի կամ աշխարհի մեջ ինչ կկատարվի Հայաստանի մեջ ինչ կկատարվի եւ մեր երդասարտությունը պետք է թերթերը գարտան կոնե այդ ծևով հայությունը մտնա եթե որ գսեմ որ մարդիկ վերադառնան մի քանի ամիսով, մի քանի տարիով, մի քանի շաբաթով իրենց ներդրումն են գիտության կետնի վրա համալսարանի մեջ, արվեստի մեջ եւ դարբեր քյուրացիական մարզերու մեջ այս սկայական մենք կարելիություններ ունենք որ գրնանք կորզածել բայց մեր այդ պոտենցիալը մեր այդ ներքին ուժը չենք օգտագործում եւ ասպես թեև ազատ երկրի մեջ ենք բայց ազատությունը չենք օգտագործում այսինքն իմ ծրագիրը շարժումի ծրագիր է եւ ադոր համար է որ մենք պետք է ավելի ակտիվ լինենք նույնիսկ այստեղի ընտրություններու մեջ ուր որ լանք
պետք չէ երկրորդական բանի վրա ալանք։ Օրինակ Սուրիայում նկատմամբ այսօր իմ ծրագիրը Սուրիայում հետ ավելի պիտի առնչվի եւ պիտի մի քանի դեսայրիներ ցույց տամ, որովհետեւ մանավանդ քաղաքական իրավիճակը ներկայացնելու թե ինչ կգադարվի այսօր Սուրիայի մեջ եւ իսկական Սուրիո դակնաբե չէ թե արդակինեն սարկված դակնաբե եւ անոր համար մենք պետք է լավ հասկանանք եւ մեր դասարտությունը իսկական մեր հարցերով պետք է սպաղի մենք բոլորս պետք է այս հարցերով սպաղենք եւ աշխատենք կորզնենք թե նյութապես պետք է մենք զորանանք թե հոգեպես եւ թե ազգային մտածելակերպի կերպով այսօր ես ճիշտ հիմա քիչ առաջ Սվետլանա Պասկալիևյան այստեղ է այսօր մի քանի օր է կամ մեկ շաբաթ է երկու շաբաթ է եւ այսօր ուրեմն դեսայրիզմը ցույց տվավ եւ ես ներկա եղա ուրեմն Ղարաբաղի վերքերը այսպես դեսայրիզներու շարք ունի ինքը եւ իսկապես որ մեծ աշխատանք դանի այս բուլղարահայ գինը, որ դարիներու ընթացքին, սկսելով 1990-91-ի վեր, դարբեր ֆիլմեր, վիդեոներ սարքած է Ղարաբաղի ուրեմն ազգային ազատագրական շարժումին եւ այսօր այս վիդեոները դարբեր լեզուներով գրված են եւ գրնակ դիտել եւ ուրեմն ավասիկ կորձ այս է կորձը անցմը որ հայ չէ սակայն այսօր գաբրի Երևանի մեջ եւ իր գարելին գնե որ օգտակար լա գտեսնեք այս գինը այս ծավով օգտակար գլա ինքը թե վիդեո գնագարե թե ամեն դեսակ ինչ որ գապ ունի ուրեմն ժուրնալիստիկայի հետ Ամբես որ հավասիկ մեր մեջնալ ունենք այդպիսի անձեր հավանաբար, որոնք բայց հավասիկ այս գինը անվախ եւ այսպիսի աշխատանք կատարած է դարիներու ընթացքին։ Մենք կրնանք հաջողիլ ովը մեր կրնա հաջողիլ կյանքի մեջ, եթե հարադեվություն ունենա եւ ճիշտ մարդոց հետ կորձ ունենա։ Դժբախտաբար այսօր Հայաստանի մեջ ճիշտ մարդիկ չեն, որ գիշխեն, անորոշ այս վիճակի մեջ ենք։ Ուրեմն ես կուզեմ սկսել առաջին դեսայրիզի շարքով, որ մոտ 7 րոպեանոց դեսայրիզմն է, առաջին մասը Արամ առաջին Գաթողիկոսի անդրադարձը միջին արևելքի իրավիճակի մասին, իսկ երկրորդ մասը, ինչպես գիտեք, Սուրիո նախագահ Բաշար Ասադը երեք օր առաջ գիրագի օրով ելույթ ունեցավ իր ժողովրդին մոտ 55 րոպեանոց ելույթ ունեցավ արաբերեն լեզվով, որ նաև թարգմանվեցավ անգլերենի եւ ուր հստակ կերպով ներկայացուց թե այնինչ կգադարվի Սուրիո մեջ եւ այս մոտ 4 րոպեանոց դեսայրիզմ ունիմ հայերեն լեզվով այդ ուղղությամբ ես կուզեմ աս ամենը ցույց տալ, որովհետև այնինչ որ գադարվի այսօր Սուրիո մեջ, գտնա գադարվի Հայաստանի մեջ, որտեղ արտաքին ուժերը, քանտիչ ուժերը, որոնք իբր թե դեմոկրատական են, իբր թե զարգացած են, եւ այսօր Սուրիո սահմանին վրա Թուրքիայի մեջ հրթիռները գտնեն գորնեյթոն Սուրիո թեմ, կարծես թե Սուրիան պիտի արձակի Թուրքիո վրա, ճիշտ հակառակը պիտի պատահի, ամենից որ այնպիսի ուժեր կան, որ մենք պետք է աչալուր չլանք եւ զորանանք, եւ այդ է նպատակը իմ ծրագրին, որ մենք պետք է զորանանք, իրարու օգնենք եւ արդյունքի ստանանք։ Բամը որ մեր գազագերբությունները հավասիկ ընտրություններու բարակային ինչպես գիտեք, ինչպես քաշվեցան այդ ընտրություններեն, այսպես կոչված օպոզիցիայի գուսակցությունները վախցան, չհասկացա այսօր եթե մեկը մտածե թե
Ավարայրի Ջագադամարդին Վարդան Մամիկոնյանը Վասին Հիսուսի Վասին հայրենած գրվեցավ ամենաշատ ավելի 100 անգամ ավելի զորավոր բարսկական փիղերուն եւ զենքերուն դեմ եւ ինքնին իր կյանքը զոհեց Վասին Հիսուսի Վասին հայրենած որովհետեւ հայրենասիրական եւ ազգային գաղափարախոսությամբ մարդ էր եւ գրոնքի համար բայկարեցավ իր հավատքին համար բայկարեցավ իսկ մեր այսպես ուղղված օպոզիցիա գուսակցությունները դեսանք ինչպես վարվեցան ասելու պետք չունիմ լավ անցնենք ուրեմն այդ դեսայրներուն եւ կհանդիպենք անգետ կշնորհակալություն Թարավոր ավանդության համաձայն 3 գիրակի 6 հունվարին Աստվածայնության Դոնին Արիտով Հայաստանյաց արաքելական եկեղեցիներում մեջ մատուցվեցավ Սուրբ Պատարագ։ Անդիլիասի Մայր Դաջարի մեջ Սուրբ եւ անմահ Պատարագը մատուցեց նորին Սուրբ Օդություն դերդեր Արամ առաջին վեհապար Հայրաբեդը։ Հայրաբեդական իր պատկամին մեջ Արամ առաջին Գաթողիկոս առաջին հերթին հիշեցուց թե Աստուծո որտեղիր զավակը լալ կնշանակե հավատարիմ գտնվել երկնավոր հոր կողմէ կատարված հանձնարարություններուն։ Վեհապար Հայրաբեդը ապա խոսեցավ միջին արևելյան բերի վայրումներուն մասին եւ գենսական համարեց, որ քրիստոնյա համայնքները դեր կանգնին իրենց բոլոր իրավունքներուն։ Մի քանի դարիներու ընթացքին միջին արևելքը անգամ եւս գերա բերի վայրումներ դեղի կունենան նոր շարժումներ կհառաջանան հոսոն փախումներ դեղի կունենան այս բոլորի մեջ մենք սպասենք որ քրիստոնյա համայնքները գրավորական վիճակի մեջ չգտնվին քրիստոնյա համայնքները պետք է դեր կանգնին իրենց իրավունքներում քրիստոնյաներ միջին արևելք եկվոր չեն քրիստոնեության ծննդավայրն է Երուսաղեմը միջին արևելքը քրիստոնեությունը կպատկանի այս եկամասին մշակույթին քաղաքակրթության պատմության հետևաբար ինչ ալան փոփոխությունները շրջանեն ներս մենք կպահանջենք ոչ միայն կսպասենք այլ կպահանջենք որ քրիստոնյա համայնքներուն իրավունքը հարգվի Արամ առաջին Գաթողիկոս հատուկ կարևորությամբ անդրադարձավ նաև Սուրիահայության թիմակրված տագնապին եւ հաստատեց, որ ամբողջական զորակցություն պիտի ցուցաբերվի Սուրիահայության։ Մենք կորցնանես մեր քրակունջի կտապեցինք Սուրիահայության հետ լալու Սուրիահայության աճակցելու Սուրիահայության գարիկներուն ընթարաչելու եւ պիտի շարունակենք պետք է շարունակենք վերանորոգ ոգիով Վեհապարը նաև ողջունեց ազգային երկխոսությունը շարունակելու գծով նախագահ Զորավար Միշել Սլեյմանի դարած հետևողական աշխատանքը, շեշտելով, որ ինչ ալլան տարբերությունները, երկխոսությունը հրամայական անհրաժեշտություն մնե։ Պատարագին ընթացքին հայ եկեղեցվո գեղեցիկ ավանդությունները մին, չրովնեկի, հոգեբարար արարողությունն ալ կատարվեցավ հատուկ աղոթքներով եւ շարականներով երկեցողությամբ։ Սուրբ Պատարագին ավարտին վեհապար Հայրաբեդը թափորով առաջնորդվեցավ Բեհարան, ուրան ընդունեց շնորհավորություններ պետական խորհրդարանական ներկայացուցիչներու թե հավատացյալներու կողմէ, որոնք շնորհավորեցին Մեծիդանն Գիլիգիո քաղաքալը եւ արևշատություն մաղթեցին վեհապար Հայրաբեդին։ 22 ամիս ձգվող սիրիական հակամարտության ընթացքում նախագահ Բաշար Ալ-Ասադը 1-2 անգամ է հանդես եկել հեռուստատեսային ելույթով։ Կիրակի օրվանը վերջին 7 ամիսների առաջին ելույթն էր։ Այն կայացել է Դամասկոսի օպերայի դահլիճում։ Հավաքված բազմությունը նախագահի ելույթը պարբերաբար ընդհատել է ծափահարություններով եւ նախագահին աջակցություն հայտնող բանկարկումներով։ Ելույթի սկզբում Ասադը հայտարարել է, որ ցավով է վերաբերվում երկրում ստեղծված իրավիճակին, որի պատճառով Սիրիայում բազմաթիվ մարդիկ են սպանվում եւ շատերը դառնում են փախստական։ Ապա առաջարկել է ճգնաժամային
ճգնաժամից դուրս գալու փուլային ծրագիր, որը ենթադրում է ազգային երկխոսության համաժողովի անցկացում, ապա հանրաքվե ազգային կանոնադրության փոփոխման վերաբերյալ։ Նախագահը միևնույն ժամանակ հայտարարել է, որ Դամասկոսը երբեք չի խուսանավել դիվանագիտական քայլերից, սակայն կրկին ընդգծել է, որ չի բանակցի ահաբեկչական հայացքներով օժտված մարդկանց հետ։ Սիրիական ընդդիմության ներկայացուցիչներն արևմուտքի խամաճիկներն ու Աստծո թշնամիներն են, ասել է Ասադը։ Սիրիայում հակամարտություն է ընթանում մարդկանց եւ զինյալ հանցագործների միջև, ովքեր սպանում են խաղաղ բնակիչներին, քանդում են դպրոցներ եւ ենթակառուցվածքներ։ Սիրիայի իշխանությունները պայքար են մղում ծայրահեղականների դեմ, ովքեր Սիրիայում ահաբեկչություններ են իրականացնում։ Սիրիայի ժողովրդի դեմ կռվում են Ալ-Կաիդայի զինյալները, իսկ նրանց օգնում են արտաքին ուժերը։ Ի տարբերություն ելույթին ջերմորեն հետևողների, նախագահի խաղաղության առաջարկը ընդդիմադիր ճամբարում եւ արևմտյան մայրաքաղաքներում կոշտ ընդունելության է արժանացել։ Միացյալ Նահանգները շտապել է դատապարտել ընդդիմությանը Ասադի կողմից արևմուտքի խամաճիկներ անվանելը։ Ըստ պետքարտուղարի խոսնակ Վիկտորիա Նուլանդի, Ասադի ելույթը իշխանությանը կառչելու հերթական փորձ էր եւ որևէ առնչություն չունի ժողովրդի իշխանափոխություն իրականացնելու ցանկության հետ։ Նուլանդի խոսքով այն խարխլում է ՄԱԿ-ի եւ Արաբական երկրների լիգայի բանագնաց Լախտար Բրահիմիի խաղաղության ծրագիրը։ Եվրոպական միությունն իրեմս Եվրամիության անվտանգության եւ արտաքին հարցերով գերագույն հանձնակատար Քեթրին Էշտոնի հերթական անգամ ընդգծել է, որ Ասադը պետք է վայր դնի լիազորությունները եւ թույլ տա, որպեսզի իշխանափոխություն տեղի ունենա։ Շատ ավելի կտրուկ ու թշնամական է եղել հակազդեցությունն ընդդիմության կողմից։ Ինչպես կարող են երկխոսություն վարել հանցագործի հետ, մարդասպանի հետ, մի մարդու, ով օրենքներ հարգել չգիտի։ Թուրքիան, որ ամեն առիթով հիշեցնում է հակամարտությունում իր գոյության մասին, Ասադի առաջարկած խաղաղության ծրագիրը դատարկաբանություն է անվանել, համարելով, որ նման մոտեցումը չի օգնի հակամարտության լուծմանը։ Այս երկրի արտգործնախարարը կրկին հիշատակել է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի դերակատարության մասին ժողովրդին օգնելու դրոշակի ներքո, այն նույն դրոշակի, որով ընդամենը ամիսներ առաջ միջազգային զորքերը վերջ դրեցին Լիբիայում Քադաֆիի իշխանությանը։ Եթե այսօր արդեն պարզ է, որ Ասադը որևէ նոր բան չի անելու, ապա ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը Սիրիայի հարցով վերջնական որոշում պետք է կայացնի։ Առաջին քայլը սիրիացի ժողովրդին օգնություն տրամադրելը պետք է լինի։ Սիրիային նախագահին շտապել է իր աջակցությունը հայտնել դաշնակից Իրանը։ Իսլամական պետության իշխանությունները ողջունել են Սիրիայի նախագահ Բաշար Ասադի ուղերձը, նշելով, որ վերջինն առաջարկել է համապարփակ քաղաքական լուծում սիրիական հակամարտության կարգավորման համար։ Մեր դիրքորոշման համաձայն եւ սիրիական ճգնաժամը քաղաքական ճանապարհով կարգավորելու նպատակով Իրանը պաշտպանում է այդ երկրում հակամարտությունը դադարեցնելուն ուղղված նախագահ Բաշար Ասադի առաջարկած պլանը, մասնավորապես ասել է Իրանի արտգործնախարար Ալի Ակբար Սալեհին։ Նախորդ շաբաթ ՄԱԿ-ը նոր զեկույց էր տարածել սիրիական հակամարտության զոհերի մասին։ Համաձայն այդ զեկույցի 2011 թվականի մարտի 15-ից 2012-ի նոյեմբերի 30-ն արաբական երկրում զոհվել է 59648 մարդ։ Ավելի քան 5 միլիոն բնակիչ շտապ մարդասիրական օգնության կարիք ունի։ 540 հազար մարդ վտարանդի է դարձել հարևան երկրների Լիբանանի, Հորդանանի, Թուրքիայի եւ Հյուսիսային Աֆրիկայի տարածքում։ Գայանե Ավետիսյան, Երկիրն այսօր։ Այո, ինչպես դեսանք, ուրեմն Սիրիայության վիճակը եւ Սուրիո վիճակը իրար հետ անշուշտ կապված են եւ Սիրիայերը երկար տարիներ ապրած են Սուրիո մեջ եւ այստեղ ունիմ ուրիշ քրությունը ուր հոյիտա բյուրոյի ներկայացուցիչ Hrant Markaryանը ուրեմն հարցազրույց մգունենա Ֆրանսահայ թերթիմը մեջ, ամսագրի մեջ, որ գոչվի France-Arménie եւ շատ հետաքրքրական հարցազրույց մնե եւ կուզեմ լման կրետե լման գարտալ մեկ-երկու հաբավումներով։ Ուրեմն առաջին հարցումը, որ կդրվի, ինչպես կվերլուծեք Սուրիո հայ համայնքի վիճակը։ Պատասխանը Սիրիայության ամենակարևոր հարցը նրա ֆիզիկական անվտանգությունն է կամ այս թոհուփողից նվազագույն վնասով դուրս գալը։ Այն կարելի է ապահովել միայն քաղաքական հարաբերական աշխատանքների շնորհիվ։ Նաև պետք է գիտակցենք, որ այդ քաղաքական հարաբերական աշխատանքը ամբողջությամբ Սիրիայությունից ակնկալել չենք կարող։ Այսինքն ան պետք է լինի ամենուր եւ համընդհանուր։
Այնտեղ որտեղ մենք ունենք ուժ եւ միջոցներ, պետք է օգտագործենք եւ ծավալենք անհրաժեշտ հարաբերական աշխատանքներ ստեղծենք գաբեր։ Խոսքը հայկական pedagoganության, քաղաքական գազագերբությունների, հայկական եկեղեցիների եւ անգամ առանցին ազդեցիկ անհատների մասին է։ Այսինքն ասել ուզեթե մենք պետք է թե Հայաստանի իշխանությունները, թե Սփյուռքի գուսակցությունները, միությունները, եկեղեցին եւ անձեր ամեն ցեվով գաբեր հաստատեն տարբեր երկրներու ներկայացուցիչներու հետ եւ մեր ցավը, մեր իրավիճակը ներկայացնենք քաղաքական ցևով։ Այսինքն պետք է որ մենք ցույց տանք թե մենք ինչ խնդիրներ ունենք եւ թե այնինչ որ կգադարվի Սուրիո մեջ կվնասե հայերուն եւ քրիստոնյաներուն եւ ցեվով մը իրականությունը գուզենք ցույց տալ այն իրականությունը որ դժբախտաբար Արևմուտքը Իսրայելը Սաուդի Արաբիան Կատարը եւ Թուրքիան չեն ընդունիր որովհետև գուզեն կրավել Սուրիան, որտեղ Սուրիո մեջ գտնված է քարյուղի մեծ հանքեր եւ Ձովեզերիա շրջանի մեջ եւ ավասիկ ինչպես կտեսնեք Իրաքը կրավեցին քարյուղը, Լիբիան գործանեցին քարյուղը եւ այժմ գուզեն գործանել Սուրիան։ Շատ բարձ է։ Այնինչ որ գսե բարոն Հրանտ Մարկարյանը, որ մենք պետք է ավելի ակտիվ մասնակցություն բերենք, բանը որ ես չեմ տեսներ, կամ թերևս կողարկված գերբով կգադարվի, բայց այդպիսի աշխատանք ես անցամբ չեմ տեսներ, որովհետեւ մեր գեցվածքը ներկայացնենք դարբեր երկիրներու ներկայացուցիչներուն։ Շարունակեմ։ Աշխատանքային թիրախներ պետք է դառնան սիրիական եւ Սիրիայի հետ առնչված բոլոր ուժերը, բեդություններ, միջազգային հաստատություններ, քաղաքական ուժեր, խմբակցություններ, կրոնական գազագերբություններ։ Քաղաքական աշխատանքների հիմնական նպատակը պետք է լինի բարձրապանել Սիրիայության յուրահատուկ կարգավիճակը։ Սիրիայությունը իբրև ազգային կրոնական փոքրամասնություն յուրահատուկ կարգավիճակ ունի։ Սիրիայը պետք է զգույշ լինի, զգոն, որ իր կողմից կատարված որևէ գործողություն չվերակրվի համայնքին։ Մի կողմից Սիրիայության այս զգայուն վիճակը, մյուս կողմից Սիրիայի իշխանությունները եւ ընդդիմության որոշ ծայրահեղական խմբեր ընդունակ են շատ խիստ եւ դաժանորեն բաժել հագարագործին ճագերդված։ Այսինքն եթե մենք հայերս մեկ կողմ կամ մյուս կողմ բռնենք կրնանք դաժան հետևանքներ ունենալ։ Առանցին անձանց կամ խմբերի սխալ համարված գեցվածների համար համայնքը կարող է արժանանալ անհամաչափ դաժան վերաբերմունքի։ Երկրորդ հարցումը մասնավորապես ինչ պետք է անել։ Պատասխան մենք պետք է կարողանանք խնդիրը ներկայացնել աշխարհին, առանցին պետությունների, միջազգային գազագերբություններին, հանրային գործիք ստեղծող լրատվամիջոցներին, քաղաքական ուժերին, նույնիսկ քաղաքական կրոնական խմբակցություններին։ Այս աշխատանքը պետք է դանենք եւ այս աշխատանքով է որ պետք է կարողանանք պաշտպանական բարիսպ ստեղծել։ Պաշտպանական վահան Սիրիայության շուրջ։ Պաշտպանության առումով սա է, որ այսօր ակնկալվում է բոլորիցս։ Գտնակ երևակայել թե հայերու դեղ այսօր հրյաները լային անդեղ։ Ինչ կլար աշխարհը։ Իրար կանցներ, չէ։ Իսկ մենք ինչ կրենք այդ ուղղությամբ։ Աբազի իմ ծրագիրս կորդի ծրագիր է, որ մենք ամեն մեկս մեր կարողության սահմաններու մեջ արդուն ըլլանք։ Եվ որ Los Angeles Times-ը կգարտանք, կտեսնեք ինչ սուդեր կան մեջը։
Եվ ես անցամ քանի անգամ իրենց նամակ գրած եմ եւ դակավի նոր նամակ մգրեցի իրենց ասելով որ ոչ թե Բաշար Ասադը պետք է որ իշնա նախագահ իր նախագահի ուրեմն ճշտոնեն այլ դուք նատոյի երկիրներ պետք է գփավե այլևս ծեր զավալաբաշտական քաղաքականությունը եւ քարյուղի հանդեպ ուրեմն ծեր սերը նախ դուք անոնց մե պետք է զերզլակ եւ ապա երթակ ուրիշներու մասին խոսիկ եւ այս է որ ես կկաճայրեմ որ մենք ակտիվ լանք նույնիսկ այստեղ քաղաքավետարանի ընտրություններու մեջ մենք պետք է ունենանք զորավոր անձեր որ մեր շահերը պաշտպանեն Շարունակեմ հաջորդ հարցումը ինչու նկատի չառնել Սուրիո հայության դարհանումի հնարավորությունը այսինքն ինչու Սուրիայերը երկրեն չուրչելան նախ Սիրիայությունը պետք է մնա Սիրիայում թե պետք չէ մնա պետք է գազագերբված դարհանում գազագերբել թե պետք է գազագերբել եւ ապա մեր օգնությունը ինչ ցևով եւ ինչ չափերով պետք է լինի Այս հարցերի մասին եւս մենք պետք է ժամանակակրական առումով ճիշտ պատկերացումներ ունենանք։ Սիրիայության մնալ չմնալու, արտակախտել չարտակախտելու, դեղափոխել չդեղափոխելու առումով մի հարց գոյություն ունի։ Հնարավոր է դա թե ոչ։ Արդյոք հնարավոր է 60-80 հազար սիրիայությունը դեղափոխել Հայաստան եւ կամ մեկ այլ երկիր։ Դա անհնար է։ Անհնար է հատկապես այս պայմաններում։ Եվ եթե հնարավոր չէ, ուրեմն չի կարելի նույնիսկ խոսել այդ մասին, որովհետև դրանով միայն խուճապ կստեղծվի։ Իրարանցում իսկ արդյունքում միայն կարող ես 10-20 հազարի հարցը կարգավորել, վտանգելով մյուս 50-60 հազարին։ Սա կարծում եմ խոհեմ քայլ չէ։ Եվ սա շատ լավ հասկանում է նաև Սիրիայը, որը նման դժվարին պայմաններում թիմանում է, փորձում է ախտահարել ստեղծված իրավիճակները, սպասելով լավ օրվա։ Այսինքն, այնպես չէ, որ զանգվածային արտակախտ կլինի, թե ոչ կախված է մեր զգամքից ու ցանկությունից։ Նախ, եթե արտակախտի ցանկությունը լինի, ոչ ոք չի կարող արգելք հանդիսանալ եւ մյուս կողմից որևէ մեկ ուժ մի ողջ համայնքի ճակատագրի հետ չի կարող խաղալ։ Այլ հարց է, որ Սիրիայից սեփական նախաձեռնությամբ հերացողը մեր հայրենագիցն է։ Այս դեպքում մենք պարտավոր ենք հոգ տանել նրա մասին։ Բայց եւ մենք իրավունք չունենք մոռանալ այն մարդկանց, ովքեր դեռ բնակվում են այնտեղ։ Ճիշտ հակառակը պետք է առավել կարևորենք Սիրիայության այն հատվածին, որ շարունակում է բնակվել Սիրիայում։ Դարհանումը ճիշտ չէ նաև սկզբունքորեն։ Սիրիան այն երկիրն է, որտեղ մենք երկար դարեր ապրել ենք իբրև հայություն։ Ցեղասպանությունից առաջ էլ ենք ապրել այնտեղ, իսկ ցեղասպանությունից հետո կարելի է ասել զանգվածաբար։ Սիրիացի մեզ ընդունել է իբրև քաղաքական ժողովուրդ։ Արդյոք ճիշտ է լավ օրերին երկիրը վայելելը, իսկ դժվար օրերին թողնել հեռանալը։ Ինչպես գնգալի արաբ ժողովուրդը մեր փախուստն այս դժվար օրերին։ Մյուս հարցը, որ արգա է, այն է թե այդ դարհանվողների հոսքը դեպի ուր է ուղղվելու։ Լավագույն տարբերակը կլիներ, եթե ուղղվեր Հայաստան, ինչը դարձյալ հնարավոր չէ տարբեր պատճառներով։ Դրանցից մեկը մեր երկրի սոցիալ-տնտեսական ոչ փառվող վիճակն է։ Այդքան մեծ թվով մարդ ընդունելու համար պատրաստ լինելու առումով։ Ճիշտ է, մենք հոգեբանորեն պատրաստ ենք անխդիր բոլորին մեր քիրգն առնելու, բայց երկիրն իբրև տնտեսություն իբրև գառուցվածք եւ ի վիճակի չէ այդ մարդկանց բավարարել եւ նման քայլ անելու մեծ դժվարություն կունենա։
Եվ եթե Հայաստան չպետք է ուղղվի այդ դեղափոխությունը, այլ դարբեր երկրներ եւ մասնավորապես դեպի արևմուտք, հազար անգամ նախընտրելի է, որ համայնքը մնա Սիրիայում։ Վերջին հարցումը, այնտեղ մնացող հայության ուղղված օգնության դրամատրումը ինչպես կազմակերպված է։ Պատասխան, թեպետ ասեգոսները հրաբարակավ շատ են, մենք ունենք ամբողջական դեղեցություն, ինչպես եւ վստահություն մեծի տանն գիլիգիո գաթողության հատուկ հաշվեհամարի վրա, փոխանցված եւ օգնիր եղբորդ նախաձեռնության եւ հաշվեհամարի միջոցով դրամատրված օգնությունների վերաբերյալ։ Կարող ենք պատասխանատվությամբ վստահեցնել, որ այդ միջոցները հասնում են Սիրիայությանը։ Մյուսների մասին չգամենալով գասկածի մթնոլորտը ստեղծել, ասեմ, որ մեր դեղեցությունները քիչ են։ Իհարկե ցանկալի կլիներ, որ այս ամբողջ աշխատանքը կատարվեր միասնականության մթնոլորտում։ Ի վերջո, դեպքերի առաջին օրերից մենք փորձեցինք ստեղծել միացյալ շտաբ։ 3 եկեղեցիների արաքելական, կաթոլիկ եւ ավետարանական, 3 գուսակցությունների, բարեգործական միության եւ հոմի մասնակցությամբ համայնքի կողմից ստեղծված օգնության միասնական շտաբ։ Սակայն ինչ պատճառներով այդ միասնականությունը Սիրիայից դուրս միշտ չէ որ դեղի ունեցավ։ Որոշներ ամեն մեկն առանցին փորձեց իր հնարավորություններն ուղղորդել դեպի Սիրիայությունը։ Անշուշտ օգնելը ողջունելի է, բայց ցանկալի կլիներ, որ աշխատանքն ընթանար միասնական մթնոլորտում եւ ավելորդ ասեգոսների եւ թյուրիմացությունների դեղիք չդար։ Ի վերջո Սիրիայում փոխօգնության շտաբի մարմինների ղեկավարների միջոցով է բաժանվում այդ օգնությունը եւ այնտեղ բոլորի կողմից կա վերահսկողություն։ Ավելի մեծ կլիներ վստահությունը, եթե մյուս օգնություններն էլ առանձնապես չկատարվեին, դժվարացնելով հավաքական վերահսկողությունը։ Այդուհանդերձ այս հարցի մեջ չպետք է անիմաստ խնդիր ստեղծել, կարևորն այն է, որ կարողանանք օգնել։ Կարևոր է նաև գիտակցելը, որ Սիրիայության այս վիճակը կարող է դեռ երկար տևել։ Ուստի պետք է կարողանանք նաև մեր օգնությունը երկար ժամանակի վրա ապահովել։ Այդ նպատակով մենք համագործակցում ենք Հալեբի թեմի առաջնորդարանի հետ, որպեսզի կարողանանք ճիշտ անհրաժեշտ չափով օգնությունը դեղ հասցնել եւ որ կարողանանք շարունակական ընթացքի մեջ բահել այդ կարևոր գործը։ Ուրեմն հիմնական գաղափարը այստեղ այն է, որ մենք պետք է ասացություն ունենանք դարբեր երկիրներու, մանավանդ այն երկիրները, որ այսօր նյութապես եւ զենքի միջոցով վարձկաններ կգնեն եւ քաղաքական կետնի վրա գուզեն գործանել Սուրիան եւ կամ իշխանապողություն ունել, կարծես թե որևէ երկիր գնա ուրիշ երկրի վրա սել տետուն պետք է լաս կամ պետք չէ լաս, կամ ասենք թե Սուրիան կամ Լիբանանը կամ որևէ ուրիշ երկիր Օբամային ասե որ պետք է տուն իջնաս։ Այսինքն անդրամապանական է եւ միջազգային որևէ օրենքի հետ չի համընկնիր, բայց քանի որ մեծ պետությունները գուզեն եւ ուժ ունին եւ այսօր ինչպես ասի ուրեմն NATO-ի հրթիռները Սուրիոսամանին վրա են եւ գուզեն ռմբագոծել կամ գուզեն բախցնել։ Եվ այդ ուղղությամբ ես ուրեմն մենք պետք է շարունակենք մեր օգնությունը Սիրիայության եւ պետք է ավելի ակտիվ քաղաքական աշխատանք կատարվի, որ ես անցամբ այդ չափ չեմ տեսնում, բայց պետք է անենք ադիգա, պետք է արտունը լանք եւ ցույց տանք, թե մենք վերջապես մեր այդ ժողովուրդ չենք։ Այստեղ ուրիշ կրություն մնալ գա, երկար բավականին երկար, գրողը դիգին Նվարդ Դարակչյանն է, որ Հալեբեն է, Հալեբահայ է,
եւ վերնակիրն է լքված քեդին մի դարձնեք սուրիական ասպնջական հողը։ Երկար քրություն է, ես բարձրապես կուզեմ վերջին երկու մասը գարտալ եւ վերջապես գիտակցիլ թե Սուրիո մեջ պայմանները համայնագուլ չեն եւ չեն գնարլալ։ Այս փառավոր երկրին մեջ կարելի է հայ մնալ եւ հայ սերունդներ դաստիարակել։ Կարելի է պահպանել հայոց լեզուն եւ բազմատարյան հայ մշակույթը, երբ մեր զավակները դունեն ու դպրոցեն ներս կփարփարին իրենց մայրենի լեզվով ազատ ու անգաշկանտ։ Փախտadեն գադիգա այստեղի մեր իրավիճակին հետ։ Հրաժարիլ այս բոլորեն ու անվերադարձ մեկնիլ այս երկրեն, հրաժարիլ հոգե հարազատ այս միջավայրեն ու փակել անցյալի էջերը խիստ ու պիրտ խզումը կհամարվի։ Այսօր հայ ժողովրդի պատմական անցյալը սուրիական հողին վրա կանգնած հայ հավատքի անսասան գրվանները մեզ մեկը բանջեն դեր կանգնիլ մեր նախնիներուն թողած ավանտին։ Ինչպես լքել այս երգիրը, երբ դերզորի անաբադի ավազուտներուն մեջ ծիրուցան եղած հայ նահատակներուն աջունները հողի ընտերքեն բիդի չտատրին շշնչալե, մի լքեք լքված քեդին, մի դարձնեք սուրիական ասպնջական հողը։ Այսօր ուրեմն սուրիական իրավիճակին մասին է, որ կուզեմ գետրոնանալ, որովհետև ասիգա գրնա օրինակ մլալ մեզի, որ աբակային ինչ ուրիշ բաներ կարելի է բադայիլ միջին արևելքի մեջ եւ արդակին ուժերը ինչ բաներ գրնանել եւ հիմա դուզեմ ցույց տալ դեսայրիզմը անգլերեն լեզվով, որ ուրեմն հարցազրույց մնե Turk դիգնոջ մեդ, որը whistleblower գսեն անգլերեն, whistleblower, այսինքն քաղաքնիկները մեջտեղ գան է, անվախորեն, եւ հիմնականը ցույց կտա Թուրքիո թերը Սուրիո այս տակնավին մեջ։ Տիդենգա դեսայրիզը մոդ 9 րոպե 10 րոպե անոց է, տիդենգա դիգա եւ աբագը միանանք ցեզի շնորհակալություն։ Well, hundreds of U.S. and NATO soldiers reportedly arrive on the border of Syria. According to a former FBI official, hundreds of troops have mysteriously landed on the border and are training militants to overthrow the regime of Syrian President Bashar al-Assad. But she says the U.S. media has been suspiciously silent about all of this. The whistleblower that is helping to bring this to light, Sibel Edmonds, joined me here in studio a little earlier to expose some of the details. Well, my sources in Turkey and those also military sources here in the United States, and these are U.S. military sources and Turkish military sources familiar with the training of Syrian rebels in Turkey, in southern Turkey, in U.S. base, is Incirlik base in the southern part of Turkey, in Hatay area, since last May, and this is May 2011. And this story was confirmed by several high-level people from both sides, Turkish military and U.S. military. And we broke the story in November, on November 22nd, and no one in the U.S. media has reported on this, even though a week later this story was confirmed and it was publicized by major newspapers in Turkey, and nothing. We haven't. Why aren't we hearing this from the mainstream media? Well, my sources told me that before they provided me with this information, a month before that, and this would make it around end of September, early October, they had gone to the New York Times and Washington Post and the New Yorker and some major popular alternative channels,
And the editors there, they said they were not going to cover this angle and they would not provide them with any answer. And they were baffled. So basically, our website became the last resort for these people. And amazingly, the Turkish media, even though they've been under intense pressure by the government there, they've been reporting. Well, it certainly is strange that we haven't heard any of these details. Want to talk to you a little bit more about what you do know. Where did these troops come from? Any indication of that? Are we talking about the ones on the in Syrian Turkey? Border? On the Syrian border with Turkey, these are the rebels who have been crossing the borders and military defectors that have been coming there since April 2011. But as far as the trainers are concerned, these are the Turkish arm of the NATO and U.S. military and intelligence personnel who've been working with Colonel Riyad al-Assad. And he's been in Turkey since May 2011, and he's been the one who has been making all the training and also communication with the rebels inside the Syria possible for U.S. NATO forces. And when do you believe that the U.S. NATO forces arrived? Well, they have always been in Turkey because they have a base. U.S. has a base, Incirlik base in Turkey. So they've been there, and now inside the base they have had this division to train the rebels there. They also help the rebels smuggle arms into Syria, but also they have a communication division there in order to actually increase the number of defectors from the current Syrian army. And talk a little bit more about what their mission is and what the U.S. NATO role is in training these militants. Well, I don't have the details on that, but a lot of these activities had to do with the information wars, and that was to spread propaganda in Syria, to also help them as these are the rebels who carried the messages and the publicity created by the Turkish U.S. NATO forces inside Turkey, and also spreading information. And they also have access directly to all the military communication inside Syria because they're able to receive that information directly from Syria in the base there. So you're saying that U.S. NATO troops are helping to spread this propaganda in order to topple this regime? Or the twisted information that they want to cross and get it to the people in Syria, and also the leftover people, the people in the military with Assad's regime. And it certainly is strange that we aren't hearing about this. How can you verify, or to what extent do you trust your sources, and how do we know that these are in fact U.S. soldiers? Sure. My sources, first of all, I have officers within U.S. military, but I also have Turkish military sources who actually have been unhappy about these developments. But this story, after we broke this story, was confirmed by all the major networks and newspapers in Turkey, starting at the end of November. So they had their own sources, and these were the people who were able to go, and actually some of them had photographed the former military members from Assad's regime in southern Turkey, Hatay area, being trained with U.S. military personnel and the activities that have been taking place there. So if you were to go and look at the archives, Turkish newspapers have been reporting on this. No reports from the U.S. media, even though, I mean, the reporters kept telling us that, well, they're under pressure, they wouldn't want to jeopardize our troops, but, I mean, just those excuses don't make sense. And this is exactly what they did with us with Iraq. And similar incidents took place during Libya. And now, since May, they have been helping the U.S. government to cover up these these preparations, these activities, starting May 2011, because most people here in the U.S., they're under this impression that things are reactionary. Assad's regime is bringing about some atrocities, and some rebels there, they're going and fighting. They have no idea that all these setups and preps
started in May 2011. So it is by design, and it's not some kind of a simultaneously uprising situation where people are rebelling and then suddenly they are mysteriously armed, and mysteriously arms are being smuggled into Syria from Turkey. Well, who's providing these arms? Nobody's asking in the US media. Well, these are US arms shipped to Turkey, and from Turkey it's being smuggled into Syria. So you're saying that there is a lot more to the picture than what the headlines expose after the fact? Absolutely, and I would make the distinction between Western media and the media there, let's say in Turkey or in Middle East, because people there tend to get more of the real news information than people here in Western nations, and of course that is by design too, because it is not the consent of the Middle Eastern people that the U.S. government is after. They want to line up support from Europe and people in the United States for the very soon to come war with Syria. And lastly, Sibel, I want to ask you why you decided to expose this information and why you think it's important for the public to know about this. Well, initially when I first got this information, my first question was, why are you coming to me? Why don't you go to the media? And I was told that, in fact, these people had taken these reports to all the major newspapers in the United States, New York Times, Washington Post, Pulitzer winner journalists with the New Yorker, but they have been getting silence treatment, and in some cases they were told that they were not going to cover it, and this being the U.S. media. So when they came to us, we decided to check our, with our other sources, and after we checked, we decided to go and print. And do you think that these are all signs that maybe the media is working with the U.S. government or complying with orders from the U.S. government? Well, that has been established for many, many years now. I mean, if you were to ask this, American people will tell you, at least those who are aware, we went through this with Iraq, we went through this with Libya, and we went through this with so many wars that we have had since 9/11, and this fits the pattern we have had before, and nothing is different. And if you go and speak with the analysts out there, they are looking at this information. Asia Times reported on this. Your news organization reported on this. These are the facts, these are the sources, and it makes sense. We have Jordan, we have Syria, we have Iraq. Well, we are basically surrounding Syria, and today we heard that Canada now is evacuating their citizens from Syria, basically telling us it's about to start, we are about to begin. Well, you don't start anything without prep. At least that's not the case with the United States military. You start doing the prep work. Well, this prep work started in May 2011 in case of Syria. Հույսով եմ, որ հասկացաք այնինչ որ գսեր այս դիգինը, այս քաչ գինը, որ այս բոլոր լուրերը, որ այսօր ցույց տրվեցավ, այս տեսայրիզով, Ամերիկայի ովևէ դեղ չեք գրնարդեցնել CNN, կամ ուրիշ ABC, NBC եւ այլն, որովհետեւ ինչպես ասավ, Ամերիկայի ուրեմն թերթերը եւ տելևիզիոնը եւ մամուլը բարձաբես գեդևին CIA-ի կամ ամերիկյան կառավարության իրենց տված հրահանգներով, այսինքն ազատ չէ այստեղի մամուլը եւ իրականությունները չեն ասել եւ ադիգա երբ որ Los Angeles Times-ը գարտանք ամեն անգամ որ Սուրիո մասին քրություն գլա սուդերով լեցուն է սկիզբը մինչեւ վերջ եւ այս տեսայրիզը ցույց կտա թե ինչպես ապրիլ կամ մայիս 2011-ին սկսած են այս ծրագիրները Թուրքիո մեջ ինջերլիկ ուրեմն զինվորական գայանը գա ամերիկյան եւ այդտեղը գբադրաստեն գզինեն գբադրաստեն գտաստիարագեն մարտիկ
որ երթան եւ հարցագին եւ մտնան Թուրքիայեն եւ գործանեն այսօր գործանումներու մեջ գա մեր հայ եկեղեցիները մեր հայ ձերանոցներ գործանած են եւ ավասիկ Թուրքիան որ այսքե մի քանի տարի առաջ կսեր թե մենք կուզենք ամփոխ բոլոր երկրներու հետ շատ լավ հարաբերություններ ունենալ ավասիկ ինքը իր իսկական թիմակիցը ցույց տվավ որտեղ ինքը ՆԱՏՕ-ի անդամ է եւ հետեւաբար մենք այսօր Ամերիկայի սենատին կամ կոնգրեսին գսենք որ ցեղասպանությունը ընդունի Բարձրապես գադակ է ադիգա, այսինքն այսպիսի հարաբերություններ երբ որ դեղի ունենան Ամերիկայի Միացյալ Նահանգներու եւ Թուրքիո մեջ, որ հսկայական շահեր գոյություն ունին, պիտի կան եւ պիտի հայոց ցեղասպանություն ընդունին։ Կտեսնեք, որ մենք մեր ժամանակը ինչ բարապաներով կսպարենք եւ երբ որ մեուգես մոտ 2 տարի առաջ այս բաները գլա եւ մեր գուսակցությունները, մեր գազམ་ագերբությունները եւ կամ Հայաստանի իշխանությունները որ չափով կդեղագացնեն իրականությունը ժողովրդին։ Անորամար է, որ մենք պետք է արտանանք եւ պետք է գտնանք, թե ով են մեր իսկական թշնամիները եւ անորամար է, որ մենք միջին արևելքի ժողովուրդ ենք եւ ապրած ենք 3000-4000 տարի եւ պետք է մնանք այդ շրջաններում մեջ եւ մեր գարելին ունենք, որ այդ փոքրիկ Հայաստանը եւ Ղարաբաղը այդ վիճակին չի ասնի, այնինչ որ այսօր Սուրիո խաղը խաղան անմարտկային գերբով։ Իսկապես կշնորհավորեմ այս տիգինը եւ ինքը քիրկը ունի ուր իրականությունները գսե եւ մենք պետք է որ այս արտնանք Այնինչ որ ես ցույց կտամ չեմ գարձեր ուրիշ դեսայրիզները ուրիշ ծրագիրները կտեսնեք իմ ծրագիրս իրականություններու ծրագիր է եւ շատ անգամ գրնա մարդիկ ազդվել բայց պետք է արտնանք եւ արդյունք պետք է տանք անորամար է որ ես կաչարեմ որ մենք ավելի ակտիվ լանք զորանանք եւ մեզի ջադրագի պես չխաղան ուզածնում պես այո ռամեցեք այո ռամեցեք ուրեմն դիգինը Ռակումով Թուրք է այո ինքը FBI-ի երբյալ աշխգործակալ էր որը հերացվեց պաշտոնեն որը բացահայտել էր Թուրքիո ներթափանցումը FBI-ի մեջ եւ ուրիշ մարզերում մեջ է։ Բացի այդ ուրեմն ես կգազեմ դուք Բեյրութի եք եւ պիտի հիշեք չեմ գիտեր եթե 58-ի քաղաքացիական պատերազմը եթե հիշեք որում մեջ հայերն էլ արին թափեցին հետո 73-ից 75-ից որ 30 տարի տևեց այդ քաղաքացիական գրիվը հետո կհիշեք նաև Հայաստանի մեջ մարտի մեկի այդ խռովությունները զաղիթների հեղափոխությունները չգիտես ինչերը որոնք բոլորը երբեք պատահականություններ չէին բոլորը ինչ-որ ցույց կտրվեին ադոք չէին այսինքն ծեր այն գազիկին որ մեր ղեկավարները որ չէին անդրադառնալ կամ նույնիսկ թափանցված էր մեր ղեկավարները մեր գուսակցությունների մեջ այդ կորձակալներ եւ այլն այնպես որ մենք մինչև այդ արդեն պատրաստ պետք է լինենք այսինքն նախքան այդ փորձանքները մեր գլուխը քալը մենք պիտի կարողանայինք ինչպես մեր մրցակից ժողովուրդը սիոնիզմը մենք էլ իրենց պես պետք է ունենայինք մեր կազմակերպությունները ոչ թե որ կոտորվելուց հետո անդրադառնայինք այլ պետք է իմանայինք երբ պետք է Սուրիայից ուր քաղցեինք ինչ անեինք ինչպես որ հրեաները
նախքան Լիբանանի քաղաքացիական գրիվները ամեն հարստությունները ծախեցին, փախցուցին եւ տեղափոխվեցան Եվրոպա, Ամերիկա եւ ոչ մի կորուստ չունեցան։ Իսկ մեր բոլոր հարստությունները Եգիպտոսից բռնած, Թուրքիայի Իստանբուլից բռնած եւ այլն բոլորը գործանվեցան, փչացան Բեյրութի նավահանգիստի գողովուտները, բոլորը հայերի հարստությունները, քորքավաճառները եւ այլն։ Այնպես որ մենք երբ պետք է արտանանք, որ նախքան փորձանքը գլուխնից քալը կանխենք։ Իսկ ինչ վերաբերվում է, որ միջին արևելքում մենք պետք է դիմանանք, բայց այս խորցանքին թեմ ոչ թե մենք, Ռուսաստանը անգամ ագուշտած վիճակի մեջ է։ Եթե գհիշեք մի քանի տարի առաջ Ղարդաշ խաղաց Էրդողանը Սուրիո նախագահին հետ իրար եղբայրը չգիտես ինչ էին, սահմանի վրայի ագանաբադված թաշտերը մաքրեցին, այնպես որ այն ադեններն արդեն զրակիզները գային, ոչ թե որ ասի 2 տարի է, մի քանի տարի առաջ կնեն արդեն, այդ ագանաբադ թաշտերը որ մաքրեցին, հիմի ազատ երկումուտք են կորցում։ Պետք է մենք հասկանանք ինչպես վերաբերվել, այսինքն Հայաստանի նախագահին հայ-թուրքական հարաբերությունները ստորագրել դվողները, այդ թարգը, եթե հիշում եք մի քանի տարի առաջ, որ հովանավորվեց Ամերիկայի կողմեն հայ-թուրքական, բոլորը այդ ծեր ասած քիչ առաջվա դրան այդում, որ ՆԱՏՕ-ի անդամ է Թուրքիան, այնպես որ դրանք մեր զինագիծներն են, այսինքն մենք պետք է ճիշտ հասկանանք, որ թերթերում մեջ քրելով կամ չքրելով կամ ասելով կամ անելով չէ, մարդիկ իրենց շահերը ունեն, մեր խոսակցությունը իսկի հաչոցի արժեք չունի, շունը գհաչե, կարավանը գշե, մարդիկ իրենց շահերն ունին, իրենց սկզբունքներն ունին, ինչի մասին է խոսքը, որ մեզի մարդկային իրավունքը, չգիտեմ ինչը խապելով մենք մեր ժամանակը գործընծում ենք, այսօրվա օրով քուրդերը ավելի ճիշտ դուրս եկան մեզնից, որոնք ոչ լեզու ունեին, ոչ պատմություն ունին, ոչ կրոնք ունին, ոչ մի բան չունեին, այսօրվա օրով Քուրդիստանը փաստ է, եւ ինչքան շատ ասած են, իսկ հազարամյակների մշակույթ ունեցող հայությունը չվերցավ ճիշտ կողմնորոշվել եւ գոդորածներով, մաշվելով, ծրիվներով աշխարհով մեկ, այսօրվա օրով հասել ենք խայտարակ վիճակի մեջ։ Շատ լավ, շատ շնորհակալ եմ, իսկապես որ շատ լավ ներկայացուց եւ ուրեմն գանտիբինք եկող չորեքշաբթի եւ աչալուր լանք մտածենք եւ կորզենք։ Քիշե բարի եւ հաջողություն ձեր բոլորին։